Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պետք է անդրադարձ կատարեմ Արայիկ Հարությունյանին և խոսքս հենց ուղում եմ հենց Արայիկ Հարությունյանին։ 2022 թվականին ես հանդիպել եմ Արայիկ Հարությունյանի հետ հենց իր աշխատասենյակում և շատ իրենից գոհ, բավականին համարձակ վարքագծով հայտնում էր, որ իրանք այնտեղ ոչ մի խնդիր չունեն։ Գնացեք դուք զբաղվեք Հայաստանի Հանրապետությամբ և Հայաստանի Հանրապետության անվտանգությամբ։ Ուղիղ հարցեր են ուղղվել։ Թշնամին այսօր կանգնած է ամբողջ երկանքով Արցախի և վաղը մյուս օր մենք տեսել ենք, թե Թշնամին առաջ մենք չենք ունեցել Բերձորի միջանցքը և ոնց է Բերձորի միջանցքը բացվել մեր հայրենակիցների Բասկի կամքով։ Ասել ես, ոչ մի խնդիր դուք չունեք։ Արայիկ Հարությունյան, դու շատ լավ իմացել ես, որ խնդիրներ լինելու են, դրա համար պաշարներ չես կուտակել, հատուկ ամեն ինչ արել ես, պայմանավորվել ես, որ Արցախում լինի սով, որովհետև դա մտնում է դավադիր ծրագրի մեջ։ Այսօրվա դրությամբ, սիրելի արցախցիներ, Արայիկ Հարությունյանը, որ հրաժարական է տվել, դա դեռ ոչինչ է։ Արայիկ Հարությունյանը պետք է մեկուսացվի, պետք է գնա Ստեփանակերտի մեկուսարան, մեկուսարանում է նրա տեղը, այնտեղ էլ կան խցեր, տարեք և պահեք նրան այնտեղ։ Ուրեմն Արայիկ Հարությունյանը մայիս ամսին, երբ ես գնացել եմ Դրախտի գյուղ և նկարել եմ Արայիկ Հարությունյանի ապարանքները, որտեղ պետք է նաև ընդուներ իր եղբայր Ալիևին, ում հետ ինչ էր պայմանավորվել և այլն, գյուղացիները պնդեցին, որ Արայիկ Հարությունյանը սոտկի ճանապարով գալիս է Դրախտի գյուղ, գնում է, ոնց է գալիս Ստեփանակերտից, ոնց է այդ ճանապարով գալիս գնում, ինչու է գալիս գնում, գալիս է հետևում է այդ Սևանալճի ափին, այդ շինարարությանը, տեսնողներ են եղել Արայիկ Հարությունյանին այնտեղ, այդ ժամանակ, երբ Արցախը նույնիսկ շրջափակման մեջ էր։ Արայիկ Հարությունյանին պատկանող շինարական կազմակերպությունները Վարդորում ասֆալտ են փռում այն դեպքում, երբ Արցախը շրջափակման մեջ է։ Հետևաբար, սիրելի արցախցիներ, պետք է հասկանաք, որ Արայիկ Հարությունյանը հավասարազոր Նիկոլի և Ալիևի հետ իրականացրել են այս և շրջափակումը, և պայմանավորված փակումը, և նաև Բերձորի ճանապարհը դարձրել են Դեզորի ճանապարհ, դա միանշանակ է, արդեն որիորդ անձն է, որ այդ ճանապարհը, որ ինքը դարձրեց Դեզորի ճանապարհ, առևանգվում է հայ տղամարդը, իսկ հայ աղջիկները սարսափած պետք է խոսեն թուրքերի հետ։ Սա միանշանակ է, որովհետև այդ ճանապարհը բաց է եղել մարտի 30-ին, այդ ճանապարհը փորձել ենք մենք գնալ, բայց Արայիկ Հարությունյանը ասել է, ես թույլ չեմ տալիս։ Այսինքն դուք հաստատ իմացեք, որ բացի այն, որ Արայիկին պետք է հեռացնել կառավարման համակարգից, նրան պետք է կալանավորեք, որովհետև 44 օրյա պատերազմի համար Արայիկ Հարությունյանը մեծ դերակատարություն է ունեցել։ Նիկոլը առանց Արայիկ Հարությունյանի, այսինքն առանց Արայիկ Հարությունյանին իշխանություն փոխանցելու, չէր կարող սեպտեմբերի 27-ին սկսել այդ պատերազմը, կոտորել մեր երեխաներին, ծորի զորամասը ամբողջությամբ վերացնել, որովհետև եթե ծորը վերանում էր, ապա շուշին կարող էին հանգիստ անցնել, իսկ եթե ծորի զորամասը, որը ամենաուժեղ զորամասներից մեկն էր, մտնում էր պայքարի մեջ, ապա շուշին չէր կարող հանձնվել, ինչքան էլ կածաններով թուրքերին բերեին, հասցնեին շուշի, շուշին չէր կարող ընկնել։ Շուշին անառիկ է, շուշին։ Հիմա այդ իսկ պատճառով մենք պետք է հասկանանք նաև այն փաստը, որ Արայիկ Հարությունյանը այդ ինչպես եղավ, որ 44 օրերի ընթացքում այնտեղ, որտեղ ինքը գտնվում էր, որևիցե դրոն կամ ռմբակոծություն չեղավ, բայց Ստեփանակերտի տարբեր մասերում ռմբակոծություններ էին տեղի ունենում։ Մենք պետք է հասկանանք, որ այն կեղծ հայտարարությունների
Șarana vor talise te arai Harutsunyana, vor surge gnu hamume este rente, vor asume liprevte arten arțelune, it gert sotahosi het, ai sincan jerechi gert sotahosne, mic, kentronic, ai o mic kentronic uroft, fohai tararutsunere inanu, iprevte gangei o tanava kayane, rambakoce. Պատկերացնում նում են գանջայի օթանավակայան ռմբակոցողը, Արայիկը, կարող էր մնալ կենթանի, ինչու չէին ռմբակոցում, հենց Արայիկ Հարությունյան, այն էլ այս քանի տարիների ընթացքում, ինչպես է եղել, որ այդ անձը, որը ռմբակոցել էր իբրև թե գանջայի օթանավակայանը կամ այնտեղ չգիտեմ ինչ էր ռմբակոցում, ինքը կենթանի էր մնում, իրեն ոչ մեկ ոչ առևանգում էր, գնում էր գալիս էր սոտքով դեպի դրախտի գյուղ, իրեն չէին առևանգում, բայց այն քաղաքացիները, որ օրինապաշտ, երիտասարդները օրինապաշտ գնում գալիս են, նրանց առևանգում են, դուք հարց չեք բարձացնում, սիրելի արցախցիներ, այնտեղի իրավապահ մարմինները, ցանկացած դատախազ, հիմա այս պահին պետք է մտնի Ստեփանակերտի դատարան, վերցնի կալանավորման որոշում և անմիջապես մեկուսացնի Արայք Հարությունյանը։